Մի քանի ամիս առաջ մենք բոլորս քեզ նեղացնում էինք։ Իսկ հիմա դու... Գոռ, սուս մնա ու կանֆետդ կեր։ Ինչի՞ եք նեղացնում Մարիամին, Գոռ։ Ուշադրություն մի դարձրու, Անի։ Արի դուրս գնանք։ Չէ, Մարիամ, ես մինչև չիմանամ, թե ինչի են նրանք քեզ նեղացրել, ոչ մի տեղ չեմ գնա։ Քեզ պետք է խնդրեմ, որ խոսես, Գոռ։ Չասես, Գոռ։ Չհասկացա, Նարեկ։ Ես նրան հարց եմ տալիս ու թող բարի լինի ու պատասխանի իմ հարցին։ Հանգստացի, Անի։ Արի դուրս գնանք, ես ջուր եմ ուզում խմել։ Ուզում ես խմել, գնա խմի։ Ես ուզում եմ իմանամ, թե ինչի են բոլորը քեզ նեղացրել։ Խոսացեք, երեխեք, խոսա, Գոռ։ Մարիամ, դու քո քուրիկին չես ասել, որ դու Մուրադ կա։ Սուս մնա, Սիլվա։ Մի գոռա վրես, Նարեկ։ Որ չես հասկանում, պիտի գոռամ։ Դե ուրեմն ես էլ Անտոնյանին կասեմ, որ վրես անտեղի գոռացել ես։ Ում ուզում ես, ասա։ Անտեղի չի գոռացել, որ մի քիչ մտածես կհասկանաս։ Ինչի՞ եք ոգևորվել, երեխեք։ Երեխեք, ով ա գալիս գնանք ջուր խմենք։ Ես։